Վերջին օրերին տեղացած առաձյունը Սյունիքի մարզում հիմնականում վնասել է կորիզավոր պտղատեսակները, հատկապես Մեղրիում եւ Կապանում սովորական ռեժիմի սիրանենին, հոնը եւ այլ պտղատու ծառը շուտ են ծաղկել, ուստի առատ տեղումները վնասել են վաղ ծաղկած մրգատու ծառերը։ Ծիրանը, դերձը, կերասը, ծալուրը, բալը, այդ ծառերը հոտային մասերում ամբողջությամբ ծաղկած են, հոնը առավելևս բոլոր տարածքներում ծաղկած են։ Բնական է, որ այս հանկարծակի ցուրտը և ձյան տեղալը զգալի վնաս է պատճառելու։ Ցրտահարության վտանգից խուսափելու համար տնտեսություն վարողները իրազեկվել են անհրաժեշտ միջոցառումներ ձեռնարկելու ուղղությամբ։ Գյուղատնտեսության աջակցության մարզային կենտրոնի խորհրդատուն, սակայն, նշում է, որ նման տեղումների պարագայում դժվար թե հնարավոր լինի ցանկալի արդյունք ստանալ։ Վաղը երևի մեսօրը մենք շրջակայություն կունենանք և կբացահայտենք, թե ով ինչ է արել և ինչպիսի միջոցառումներ, ինչպիսի արդյունք են տվել։ Թե ինչ չափի վնաս են կրել գյուղացիական տնտեսություն վարողները տեղումների պատճառով, հնարավոր կլինի ճշտել առաջիկա 1-2 օրերի ընթացքում, առավել ևս, երբ սպասվում է ցրտահարություն։ Եղանակի փոփոխությունն անակնկալի է բերել նաև բնակչությանը, շատերի համար նոր խնդիրներ ստեղծելով։ Չէ, ոչ մեկը չէր սպասում, համարյա փետել չունեն վառելու, արդեն որոշեցին գարունը։ Երևի սա վերջին, ձմռանը վերջին մաղացներ թափեց։ Տեղումներն արդեն դադարել են, ճանապարհային ոստիկանության Գորիսի տարածքային բաժնից հայտնում են, որ ներհամայնքային բոլոր ճանապարհները բաց են, երթևեկելի։